Natalia Sinorian. Շնորհակալություն, իմ հարցի մի հատվածը պարոն Բաբաջանյանը արդեն հնչեցրեց, հարցը սկզբին վերաբերվում է փոսալին Երևան քաղաքի, պարոն Հովանեսյանը միջև ուշ երեկոյան հետևում է փոսալցման աշխատանքներին և հարցը նրան է վերաբերում, թե Երևան քաղաքում երբ կավարտվեն փոսալցման աշխատանքները և այդ գործընթացը նախատեսվում, շնորհակալ եմ. Շնորհակալություն Տիկին Սենորյան ձեր հարցի համար։ Ես ասեմ, որ մենք ցանկացած վարչական շրջանների մասով ունենք գնման ժամանակացույց, որը հետևյալն է, մինչ առաջի և երկրորդ եռամսյակում ընդհանուր ծավալի իրականացումը 65% է ակնկալվում։ Երրորդ եռամսյակում ներողություն 25% և չորրորդ եռամսյակի համար մնացորդային 10% ենք նախատեսում, այսինքն որոշակի ծավալ պահում ենք, ի վերջո հասկանում ենք, որ ընթացքում նույնպես կարող են նոր փոսել առաջանալ տարբեր կախված եղանակային պայմաններից կամ ընդհանուր մեր երթևեկելի ճանապարհների մաշվածությունից։ Ես ուզում եմ նաև շեշտել, որ վերջին 1-2 տարիներում էականորեն ազդեցություն է ճանապարհային և երթևեկելի մասով ունեցել շինարական մեծ ծավալով տեղի ունեցող շինարությունը, թե բազմաբնակարան, թե առասարակ հասարակական օբյեկտների, որովհետև բոլորս գիտենք, որ հիմնականում Երևան քաղաքում ենթակառուցվածքները գտնվում են խոշոր ենթակառուցվածքների, ուրեմն ուղիները գտնվում են հենց երթևեկելի ասֆալտի տակ, և տարբեր կառուցապատողներ, այդ թվում հանրային ծառայություն մատուցող կազմակերպություններ, մասնավորապես Վեոլիան, Գազպրոմը և հայելեկտրական ցանցերը, թե իրենց ենթակառուցվածքը արդիականացնելու համար, թե առհասարակ նոր կառուցվող բազմաբնակարան շենքերին ուրեմն բաժանորդ դարձնելու համար, երբեմն միջամտում են այդ և քանդում են երթևեկելի մեր հատվածը, իհարկե այն պայմանով, որ պետք է վերականգնեն, բայց ցավոք իրական կյանքում այնպես է ստացվում, որ երբ ասֆալտապատ տարածքի ամբողջականությունը խախտվում է, միևնույն ինչքան ինչ-որ ժամանակ հետո, որքան է լավ իրանք իրականացնեն այդ աշխատանքը, որ միևնույնը այդ ճանապարհի մասով առաջանում է նոր օգման անհրաժեշտություն։ Եվ այս տարին նաև դրանով էր տարբերվում, որովհետև օրինակ նախորդ տարի կհիշեք, թե Գազպրոմը և մնացած կազմակերպությունները ինչ ծավալի նոր ենթակառուցվածքին Երևան քաղաքում անցկացրել։ Ինչ վերաբերվում է նաև ուրեմն փոսալցման աշխատանքներին, ևս մեկ անգամ վերադառնամ հարցին, այս տարվա ծավալը նախատեսված է մրցույթով 104.000 քառակուսի մետր, և այս պայդրությամբ արդեն 31.512 քառակուսի մետր փոսալցման աշխատանքները իրականացվել են, այսինքն փաստացի այդքան արդեն իրականացվել է աշխատանք։ Նաև ուզում եմ նշել, որ որոշ վարչական շրջաններում այդ տոկոսը 50 և 60%-ից ավել է, մասնավորապես կենտրոն վարչական շրջանում, նոր վարչական շրջանում և Արաբկիր վարչական շրջանում։ Արձագանք Տիկին Սինորյան։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը և բաժանորդագրվել CivicAM-ի YouTube-յան էջին։